Ես Սարաջան Մանանան եմ, ունեմ 3 երեխա, ունեմ առողջական խնդիրներ, ծրված սկրելով պրոգրեսիվ ընթացքով, տղաս նույնպես հիվանդ, էպիլեպսիկ հիվանդ, ամուսինս նույնպես, ոտենց մի կերպ ապրում ենք, տեղեր ենք գնում մի կերպ, վարձով, դաժե վարձով ենք ապրում, զորով ենք վարձը տալի. Ես հաշմանդամ եմ, աշխատելու ունակ չեմ, դիմում եմ աշխատանքի, ասում եմ քո վիճակում դու չես կարող աշխատել, նույնն է ամուսնուս են ասում. Նու զորով ապրում ենք սենց էլ. Մենք ընտանիքով ապրունակներից ենք եղել Արցախում, Քաշաթաղի շրջան Տերտոզովիչում, անտեղ աշխատելիս ենք եղել Ուսուցիչ, ցավոք սրտի չարամ ու պատերազմը երկավ հասան նաև մեր դուրը, մենք Երեք է մեր տեղ հետազոտություն, որը ցարոք սրտի Հայաստանում անվճար չի, միայն մեկ տեսան է անվճար, որպես պատճեն գտնեն հիվանդությունը հետ պատճան։ Այս ժամանակա ընթացքում մենք ունեցան բավականին մեզ պրոբլեմներ, թե կնոջս, թե երեխայիս առողջական խնդիրների հարցով ունենք, նաև կենցաղայինիքը պրոբլեմներ, և ծանր ժամանակաշրջանում մեզ օգնության հասավ Passion Mission բարեգործական կազմակերպությունը, ու մեծ շնորհակալություն ենք հայտնում, հատկապես շնորհակալություն հայտնում Օլեգ Մուրադյանին, ով մեզ տրամադրեց խոս